Հայաստանի 1000 հարկվճարողների ցանկում 2022 թվականի առաջին երրամսյակի տվյալներով 30-րդ հորիզոնականը զբաղեցնում է ջրամատակարարում իրականացնող Veolia ջուր փակ բաժնետ իրական ընկերությունը։ 3 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 1.443.122.000 դրամ հարկեր եւ դուրքեր։ Մասնավորապես 1.340.917.000 դրամ վճարել են հարկերի գծով, 102.205.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 58.108.000 դրամ շահույթ հարկի գծով վճարել 494.568.000 դրամ եկամտային հարկի գծով, 728.794.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 161.652.000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են ուտքարել պետական բյուջեից։